Այստեղ կա հայտնի քոքերը մաշեցնող լիդերի ներկայությունը, Ռոբերտ Քոչարյանի, որի կողմից նշանակվել է պարոն գեներալ գնդապետը, Հայաստան խմբակցության ղեկավար։ Նաև Ռոբերտ Քոչարյանի փաստաբանը, որ այստեղ պարոն Ալեն Սիմոնյանը չճիտաստեց։ Այստեղ դատարան չի, այստեղ քաղաքական մարմին է, և քաղաքական օրակարգը մենք պետք է սպասարկենք։ Պարոն Արմեն Գևորգյանը պրոցեսներ էին գնում, Աղբան Վարդանյանը, երբ որ այս բանը գնաց, հակ տուրը դմփոցը, Աղբան Վարդանյանի դեմքին հրճվանքը մենակ ինձ զարմացրեց, ես իրան դիտողություն արեցի, պարոն Վարդանյան, ինչի վրա եք հրճվել, ես չգիտեմ, ինքը դաշնակցության անդամ է, հեռացված է, սառեցված է, կասեցված է, չգիտեմ, ոչ մեկ չգիտի, ոչ ոք չգիտի, բայց որ Ռոբերտ Քոչարյանի համակարգի անդամ է, դա կասկած չկա, դա տեսանելի է, ուզենք թե չուզենք, սա պատերազմի դաշտ չի, իհարկե, մինչև, և ընտրությունները ավարտվել են, ուզենք թե չուզենք, թե աշխատենք, հանձնաժողովները պետք է ձևավորվեն, 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովը պետք է ձևավորվի, հարցերի պատասխանները պետք է գտնենք այնտեղ, նաև պարոն Ղազարյան, ինչքան գիտեմ, դուք պաշտպանության հանձնաժողովի անդամի թեկնածուն եք ներկայացրել, հանձնաժողովները պետք է լիարժեք ձևավորվեն, որպեսզի մենք անցնենք աշխատանքային փուլ, չեք ուզում, ուզում եք մաշեցման գործընթաց, չի ստացվելու, նոր սերունդը արդեն քաղաքական օրակարգը և մանդատը ունի, համակերպվեք այդ իրողության հետ, կամ այս տուրը դմփոցը մեզ ոչ մի տեղ չի, նախ ձեզ, և մենք բոլորս այս երկրի անվտանգության երաշխավորներն ենք, հետո նոր խոսենք Արցախի անվտանգության մասին, մատ մեր ներքին անվտանգության խնդիրները փորձենք լուծենք, ես ինչ է, լավա իմ ելույթի ժամանակ պարոն Վահանյանը իրան զսպես կարող է երևի հաշվի առա, որ նախկինում ես ավելի բարձր ղեկավար պաշտոն ունեցա, քան ստե ինքը, որտեվ Հայկ Սարգսյան ասելության որևէ վատման չի ասել, ասել են դավաճան են բոլոր են նախարարները, որոնց օրոք տեղի են ունեցել փողով բանակից ազատում, վատման չի ասել, ինչի վերցրեց իրա վրա, այնտեղ կան, ես ասում եմ, երկու նախարար ունենք, կորած է, մեկը Ամերիկայում է, մյուսը քրեական գործով անհետացել է, դա պատիվ է բերում մեր երկրին, մտածենք այդ մասին, քրեական գործով անցող զինվորականներ ունենք, պատիվ է բերում, այսօրվա շշանետումը մեր բանակի ամենամեծ հարվածներից մեկն է, չհաջողված, լավա, չհաջողված, փուստ գնաց, կարող է գնալ վերև, չգիտեմ, դա էլ էր վտանգ, հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, որ հիմա ասնում եմ բովանդակային մասին, պարոն Տիգրան Աբրամյանը շատ կարևոր բան ասեց, թվերի հետ կապված, պարոն վարչապետի ներկայացրած թվերը չի հակասում գլխավոր շտաբի պետի տեղակալի ժամանակ քննարկման ժամանակ մեր թվերին, որտեվ հուղարկավորության անհետ կորածների այդ բանի մեջ, հետո ես, քանի որ դուք եք հանձնաժողովի անդամ, մենք միասին կնայենք այդ թվերը, և դուք վերջնական պատկերը կունենաք, առավել ևս, երբ որ բանավեճի ժամանակ ես ձեզ տվել եմ այդ պահին ամբողջության մեջ այն թիվը, որը որ հնչեցվեց նաև լսումների ժամանակ։ Հա, Գեղամնի Մատվենազյան, ափսոս Գեղամն Ազարյանը սկրվի մեջ, չգիտեմ ինքը ինչի հայտնվեց, որովհետև կարող եմ հաստատել, որ ինքը զավակակորցրը, կարող եմ հաստատել, որ Գեղամ Մանուկյանի որդին առաջնագծում պատերազմին մասնակցել է, դա այդպես է, բայց ես կարող եմ ասել, որ շատ-շատ կուսակցական բոսերի զավակներ պատերազմում իրենց ներդրումը չեն ունեցել, պետք եղած ժամանակ կարող ենք նաև այդպեսի լսումներ անենք, իմ տղան ուրեմն բեկորները ձեռքին ավարտել է պատերազմը առանց հոսպիտալ գնալու, մեռակ հարցում անելով ու պատասխան ստանալով, տիկին Ագնեսա Խմոյան, թե Խմոյան չգիտեմ, ամեն դեպքում այդ փաստերը դրված են նաև իմ մեջում, և դուք պետք է հպարտանաք իմ զավակով, ոչ որ ես պետք է հպարտանամ Գեղամ Դասյանի զավակով, Գեղամ Մանուկյանի զավակով, և բոլոր այն զավակներով, որոնք մահացել են կամ չեն մահացել, բոլորը այն մեր պետության հենացյուներն են, այնպես որ այդ բաները, խարդախությունները դրեք մի կողմ, 5-րդ ալիքի տեղը չստեղ, հիմա ասնեմ բույն ելույթից կներեք, 44-օրյա պատերազմից հետո մեր երկրի անվտանգային միջավայրի փոխված պայմաններում Հայաստանի Հանրապետության կառավարության 21-25 թվականների ծրագիրը չէր կարող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարեփոխումների վերաբերյալ հայեցակարգային դրույթներ չունենալ։ Ծրագրի շրջանակներում զինված ուժերին վերաբերվող հատվածում նշվում են հետևյալ մի քանի կարևոր դրույթները, առայն որ զինվորական ծառայության զարգացման և կատարելագործման հեռանկարների շրջանակներում կառավարությունն առաջիկայում ձգտելու է զին ծառայության ժամկետների կրճատմանը պայմանագրային ծառայության գործարկման հաշվին։ Հետևաբար, Հայաստանի Հանրապետության զինված ուժերն
աստիճանական անցունքը կատարի պրոֆեսիոնալ արեստաբարժ բանակի։ Որպես պաշտպանության և ամտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու ունեցած ելույթումս նշել էի, զինված ուժերի արմատական բարեփոխումների վերաբերյալ այն հիմնական կետերը, որոնք կարելի է տեսնել նաև կառավարության ծրագրում։ Ըստ ծրագրի, կառավարությունը նախատեսում է բարձրացնել զինված ուժերի կառավարման և ղեկավարման համակարգերի աշխատանքային արդյունավետությունը, և որպես մեկնարկային քալերից մեկը վերանայելու է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը, մշակվելու են նոր ռազմական դոկտրին, պետության պաշտպանության պլան, կատարելագործվելու են պետությունը պաշտպանության նախապատրաստելու գործիքակազմն ու ընթացակարգերը։ Ընդունված քանակական հարաբերակցության համապատասխան զինված ուժերը կազմակերպական և հաստիքային կառուցվածքի բարելավման միջոցով կառավարությունը նպատակ ունի հասնել զինված ուժերի ստորաբաժանումների արդյունավետության բարձրացման, մասնավորապես ձևավորվելու են մեծ շարժունակությամբ օժտված մարտական կազմավորումներ։ Ըստ ծրագրի, կառավարությունը նաև շարունակելու է զորահավաքային նախապատրաստության և զորահավաքի մեխանիզմների կատարելագործումը։ Ներգրաված ուժերի, այնպես էլ տեխնիկական նոր լուծումների հետևանքով կատարելագործվելու են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանության մեխանիզմները։ Ինչպես նշվեց, կառավարությունը շարունակելու է սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման գործընթացը։ Սակայն զրան զուգահեռ, ինչպես նախկինում, այնպես էլ այսօր ցանկանում եմ ընդգծել զինված ուժերում հավասարապես թե ֆիզիկական ու բարոյահոգեբանական և թե արժեհամակարգային մակարդակի բարձրացման կարևորությունը, որը ևս տեղ է գտել կառավարության ծրագրում։ Այս շրջանակներում զինված ուժերում միջանձնային հարաբերությունները կարգավորող կանոնակարգերից զատ անհրաժեշտ եմ համարում նաև բարոյական կոդեքսի ներդնումը բանակում, որը նոր որակաորդի զինծառայողների փոխհարաբերություններին։ Ռազմական կրթության և գիտության որակի բարձրացման շրջանակներում վերանայելու են մարտական գործողությունները պլանավորելու և արելու ձևերը։ Շարունակաբար հարստացվելու են զինվորականների գիտելիքները պատերազմավարման վերաբերյալ։ Նոր մակարդակի կրթական գործընթացի ներդրումը վերաբերելու է բոլոր աստիճանների զինծառայողներին ու ստորաբաժանումներին։ Պարոն Աբրամյան, սպայակազմն էլ է վերաբերվում, որ… Վստահաբար, այս համատեքստում նախատեսվում են նաև շտաբների մարզումներ և մարտական պատրաստության նորացված դասընթացներ։ Համոզված եմ, որ ռազմական գիտության զարգացման շրջանակներում նոր թափ կտրվի նաև ռազմարդյունաբերական համալիրի զարգացմանը և հիմք կտրվի նորացված ռազմատեխնիկայի արդիականացման պրոցեսին։ Կառավարության ծրագրում ուշագրավ են նաև տեղեկատվական և կիբերանվտանգության ոլորտի ամրապնդմանն ու զարգացմանը միտված քայլերը։ Ինչպես հասկացան 44-օրյա պատերազմի ընթացքում, տեղեկատվական ճակատում պատերազմ